Ես չեմ հասկանում, թե նաև ինչ ես ինչի ասեցի, սա այն համատեքստում, որ
Ես չհասկացա հարգելի դատարան, իմ կարծիքով, ինչի ճիշտ չգնահատեց այն իրավիճակը եւ հակառակը իմ ստեղ ներկայացումը դիտարկեց որպես Գևորգ Սարգսյանի պաշտպանության փաստ։ Շարունակեմ։ Դրակոմիչոսների հետ կապված ես, որը խնդիր չեմ տեսնում այս աշխով դրակոմիչոսների ներկայացման կամ բացակայության համար դատական նիստին, բայց կան նաև բարձրագույն դատական խորհրդի համապատասխան որոշում հարցը կարգավորող և նաև դատական պրակտիկա քաղաքացիական տարածված պրոցեսներով և նաև ապօրինի ցանկ ունեցող ուղի բնակացման գործեր կնող դատավորների մոտ, որ եթե կողմերից մեկը առարկում է տեսանակական հարման հետ կապված, դատարանը թույլ չի տալիս։ Հիմա մենք ունենք արդյոք բացական վերաբերմամբ հարգելի դատարան ձեր նկատմամբ, թե դուք ունեք մեր նկատմամբ, մեր միջնորդությունների նկատմամբ, մեր խնդրանքների, մեր դիրքորոշումների։ Ես ինչի ես պաստել եմ բարձրաձայնեցի, որ ակնհայտ լինի, որ դատարանը այն ժամ իրավաճապ վարկերից են դրսևորվում, այն դատարանը ոչ իրավաճապ այն համար անբարենի պաստ հետևանքներ է առաջացնում, թե գնահատելու որի պաշտպանելու տեղ կացվածը և նաև այս մեր առարկությունը լսելու պայմաններում դատական նիստը տեսանկարահանել թույլատրելու։ Հարցը չէ, որ մեզ նկարեն, թե չստեղ բանի հարց չի արգելի դատարան ֆոտոգենիկ ներելու, որ մենք թույլ չտվեցինք մեզ նկարեն, մեզ հազար անգամ նկարել։ Դիրքորոշման հարցը, որ մեր դատարանը, մեր դիրքորոշումը դատարանը չարգեց։ Ես իմ դիրքորոշումը ներկայացրեցի ավելացնելու այդ անչում։ Եթե բարձր չկա, դա ես նստեմ։ Ես մի քանգամ առարկարեցվեր, մեկ հարար թույլտվեց դատարան նկատմամբ, դատական ակտը չհարգելու և դատարան նկատմամբ առարկարեցվեր ավելում դրսևորելով, այսինքն առկա է, ունիքով նախատեսված հիմքը Պաստաբան Անոր Մակինյանի նկատմամբ դատական սանկցիա կիրառելու, քանի որ նա չհրաշալի է իր դատավարական իրավունքները, մեր ժամանակ դատական նիստում անհրաժեշտ վերաբերմունք է դրսևորել դատարանի նկատմամբ չհրաշալի դատական ակտերի և նրանց որոշում մարզանագրային է, որ կարգում